Арачи Каропенерин, Анснов Сапатва, Марсайн Ансударци, Аравель Каривор, Дервагнер, Мельдерагрогнерин, Иркаец Мамп. Етерум Лору Марспетани, Терекат Вуциан, Хасаракан Вуциан, Хеткапери Базни Марспетани, Жамхагортум, Небарельцес. Лору Марспетани, Машхатан Каин Сапат, Нич Безмишт, Хагет Сацер, Хортак Вуциан, Нереву, Хандипум, Нерев, Зохват, Кам Хашмандам Дарсат, Зинтарайогнерин, Таник Нериб, Нагаранайн Пайманнер, Нусум Насирьох, Лору Марсайн Хантназова, Хравирел Хертакан Нистам, Воревалум Хантназови, Нахага, Лору Марспет, Артур Албандиана. Օրակարգում 3 հարցեր զոհված և հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքների բնակարանային պայմաններն ուսումնասիրող Լորու Մարզային հանձնաժողովի կազմի և ընթացիկ գործունեության մասին խոսեց հանձնաժողովի նախագահ Մարզպետ Արթուր Նալբանդյանը. 1999-2014 թվականների ընթացքում մարզի զոհված, մահացած և հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքների բնակարանային ապահովման ուղղությամբ կատարվող աշխատանքների մասին խոսելիս հանձնաժողովի քարտուղար Մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը տեղեկացրեց, որ 1999-ից մինչև օրս կառավարության աջակցությամբ և այլ միջոցներով բնակարան է հատկացվել զոհված և հաշմանդամ դարձած զինծառայողների շուրջ 250 ընտանիքի։ Մինչդեռ դեռևս 82 ընտանիք բնակարանի և բնակարանային պայմանների բարելավման կարիք ունի։ Մարզի ղեկավարը նշեց, որ կառավարությունը հնարավոր միջոցներով փորձում է լուծում տալ այս մտահոգիչ խնդրին, սակայն դրան ցղության պատճառով գործընթացը դանդաղում է, չնայած որ աշխատանքները շարունակվում են և մշտապես նաև Մարզպետարանի ուշադրության տակ է։ Մարզի ղեկավարին ներկայացվեց նաև նշված ընտանիքների բնակարանային հերթագրման գործընթացի, պահանջվող ձևաչափերի տվյալների տրամադրման և պաշտպանության նախարարության հետ համագործակցության մասին կատարված աշխատանքները։ Մարզպետը շնորհակալագրեր հանձնեց հանձնաժողովի այն անդամներին, ովքեր մարզի տարբեր տարածաշրջաններում զինծառայողների և նրանց ընտանիքների սոցիալական ապահովության բնակավարում արդյունավետ համագործակցել են և բարեխիղճ աշխատել։ Կարևորում է մեր առած աշխատանքը, միաժամանակ պատվոգիրը պարտավորեցնող է, ավելի մանրակրկիտ մենք կուսումնասիրենք հետագայում բոլոր գործերը, որպեսի թյուրիմացություններ, բացթողումներ և ավելնոր շարակումների առարկա չդառնա։ Ուշադ ծանր աշխատանքների կատարմի, ես շատ կուհեմ շնորհակալ, որ գնահատեց մեր աշխատանքը։ Նիստի ավարտին Մարզպետ հանձնաժողովի անդամներին խնդրեց մշտապես ուշադրության տակ պահել այս ընտանիքներին, քանի որ նրանք դրա կարիքը ամենից շատ ունեն։ Անետ Կապիտյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Համայնքային բյուջեների կատարումը շարունակում է մնալ Մարզպետի ու Մարզպետանի համապատասխան վարչությունների ու բաժինների օրակարգում, և այս հարցում մեկնարկած տարին փոփոխություններ չի մտցրել։ Լորու Մարզպետը խորհրդակցության էր հրավիրել Գուգարքի տարածաշրջանի համայնքների ղեկավարներին։ Մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը Մարզպետը նշեց, որ նոր տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարության ձևավորմամբ և նախարարի նշանակմամբ պայմանավորված փոխվել են նաև աշխատանքային պահանջներն ու աշխատանքի նկատմամբ մոտեցումները։ Մարզպետանից տեղեկացնում է մեր թղթակից Անահիտ Կարապետյանը։ Մարզպետը կրկին պատշաճ և պատասխանատու աշխատելաոչ պահանջեց, այնուհետև մարզի ղեկավարն անդրադարձավ 2015 թվականի եկամուտների հավաքագրման գործընթացին։ Մտահոգիչ խնդիր է հողի հարկի հավաքագրման մակարդակը։ Նախորդ տարի սահմանված պլանի դիմաց 40 միլիոն դրամ, իսկ 2013 թվականի համեմատությամբ 17 միլիոն դրամ պակաս հողի հարկի հավաքագրվել, ինչն ըստ մարզի ղեկավարի անընդունելի է։ Պատճառները հստակեցնելու համար մարզի 37 համայնքներում ուսումնասիրություններ է կատարել տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը, պարզելով, որ համայնքի ղեկավարներից շատերն աշխատում են բնակչության ընդամենը 25-30% հետ, ինչը ևս ըստ մարզի ղեկավարի անընդունելի է։ Մարզպետը համայնքների ղեկավարներին հանձնարարեց աշխատել բոլոր հարկատուների հետ։ Հաջորդ հանձնարարականն էլ այն էր, որ ղեկավարները հողի հարկի վերաբերյալ հարկատուներին տեղյակ պահեն ծանուցագրերի միջոցով, նշելով, որ գործընթացը լինելու է անմիջապես իր հսկողության տակ։ Օրակարգային հաջորդ հարցը գերնան գյուղատնտեսական աշխատանքներին էր վերաբերվում։ Պետական աջակցությամբ տրվող դիսբարելիքի, պարարտանյութի և սերմացուի խմբականակները մարզ կներկրվեն ներկայացված հայտերի քանակներին համապատասխան, և դրանք պետք է ամբողջությամբ իրացվեն, նշեց Արթուր Նալբանդյանը։ Խոսվեց նաև համայնքներում վարչական հսկողության իրականացման գործընթացի և հարկման բազաների ճշգրտման անհրաժեշտության մասին։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Արտագնախորհրդակցություններ շարունակվում են մարզի բոլոր տարածաշրջաններում։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանի, մարզպետանի վարչության պետ Դավիթ Մանուչարյանի, ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանի ուղեկցությամբ մարզպետը եղավ Ստեփանավան և Տաշիր քաղաքներում։
Մինչօրակարգային հարցերին անդրադառնալը մարզպետը տեղեկացրեց, որ նոր նախարարության ձևավորմամբ և նախարարի նշանակմամբ պայմանավորված փոխվել են նաև պահանջներն աշխատանքի նկատմամբ։ Ուստի համայնքների ղեկավարներին հորդորեց աշխատել ամենայն պատասխանատվությամբ, բայց շատ ճկերպով և հստակ ժամկետներում կատարել հանձնարականները։ Այնուհետ մարզպետը հետաքրքրվեց, թե արդյոք բոլոր համայնքներում են ավարտվել 2015 թվականի համայնքային բյուջեների կազմումը և ավականու կողմից հաստատելու գործընթացները։ Արթուրն Ալբանդյանը հանձնարարեց դոտացիոն տվյալներն ունենալուց հետո անպայման լուծել աշխատավարձի հարցը, որպեսզի պարտքես չկուտակվեն։ Հետո օրակարգային առաջին հարցներ քննարկման 2015 թվականի եկամուտների հավաքագրման գործընթացի պատշաճ կազմակերպման անհրաժեշտություն։ Նա նշեց, որ ամբողջ մարզի համար շարունակում է ցավոտ խնդիր մնալ հողի հարկի հավաքագրման մակարդակը։ Նախորդ տարի սահմանված պլանի դիմաց 40 միլիոն դրամ, իսկ 2013 թվականի համեմատությամբ 17 միլիոն դրամ պակաս հողի հարկի հավաքագրվել, ինչն ըստ մարզի ղեկավարի անընդունելի ցուցանիշ է։ Պատճառները հստակեցնելու համար մարզի 37 համայնքներում ուսումնասիրություններ է կատարել տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը, պարզելով, որ համայնքների ղեկավարներից շատերն աշխատում են բնակության ընդամենը 25-30% հետ, ինչը ևս ըստ մարզի ղեկավարի անընդունելի է։ Նա նշեց, որ ցուցանիշը Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների համեմատությամբ թվերը հատկապես ցածր են Վարդաբլուր համայնքում։ Մարզպետը նորից հորդորեց, որ համայնքի ղեկավարներն աշխատեն բոլոր հարկատուների հետ, ապահովելով 100% կատարողական։ Արթուրն Ալբանդյանը հանձնարարեց հողի հարկի վերաբերյալ հարկատուներին տեղյակ պահել ծառցագրերի միջոցով։ Մարզպետը վստահեցրեց, որ գործընթացը լինելու է անմիջապես իր հսկողության ներքո։ Տարածքային կառավարման նախարարության կողմից ուսումնասիրություններ են կատարվել Տաշիրի տարածաշրջանի Տաշիր, Մեծավան, Նորաշեն, Միխայելովկա, Սարահարթ համայնքներում և պարզ է դարձել, որ օրինակ Մեծավանի 1789 հարկատուներից 231-ի հետ է աշխատանք տարվել։ Արդյունքում հողի հարկի վճարման գծով ամենացածր ցուցանիշ գրանցվել է Մեծավանում։ Բոլոր փաստացի ապրողներից պետք է հարկեր հավաքագրել լինել հետևողական, ասում է մարզպետը, այստեղ ևս հանձնարելով ծանոթագրեր ուղարկել հարկատուներին։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր Գարնան գյուղատնտեսական աշխատանքներին։ Արթուրն Ալբանդյանը տեղեկացրեց, որ պետության աջակցությունը մատչելի գներով պարտանյու, դիզվառելիք և սերմացու տրամադրելու տեսքով շարունակական է։ Այս տարվա համար պահանջարկի հայտերն արդեն ուղարկված են։ Արթուրն Ալբանդյանը ներկայացրեց կառավարության հստակ պահանջը՝ հայտերին համապատասխան համայնքներին տրված դիզվառելիքի, սերմացու և պարտանյութի պահանջարկը պետք է իրացվի ամբողջությամբ։ Մարզի ղեկավարն անդրադարձավ նաև համայնքներում վարչական հսկողության իրականացման գործընթացին, տեղեկատվական համակարգերի գործարկմանը, բազաների ճշգրտման անհրաժեշտությանը և այլն։ Բաստողումները, թերությունները, որ եղել են 2014 թվականին, մեր հետևողական աշխատանքի միջոցով ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ թերությունները և բաստողումները վերացվեն համայնքներում։ Մարզպետը ներկա գտնվեց նաև Տաշիրի քաղաքապետի հաշվետվությանը։ Հնետկապետյան Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Սոցիալական փաթեթի Սահարուի պարտադիր կանխարգելիչ բժշկական քննության վերաբերող փաթեթում փոփոխություններ են արվել։ Որոշակի առաջնային հետազոտություններ կիրականացվեն բժշկական առաջնային օղակներում, պոլիկլինիկաներում, կանխարգելելով մի շարք հիվանդությունների ծագումն ու զարգացումը, պատմում է մարզպետանում հավատարմագրված մեր թղթակիցը։ Սոցիալական փաթեթի հետ կապված այս տարի փոփոխություններ են կատարվել կառավարության համապատասխան որոշման մեջ, որի համաձայն սոցիալական փաթեթով նախատեսված գումարից 8000 դրամը նախատեսվում է թաղամասային համաբուժաններում պարտադիր բուժզնում անցնելու համար։ Չօգտագործելու դեպքում սոցփաթեթից օգտվող քաղաքացին հնարավորություն չի ունենա օգտվելու գումարի մյուս մասից, իսկ հետագայում կզրկվի նաև սոցփաթեթի շահառու լինելու հնարավորությունից։ Նախկինում 52000 դրամ էր նախատեսված սոցիալական փաթեթի պարտադիր բժշկական ապահովագրության կոմպոնենտի համար, այս տարվանից թվային պատկերը ևս փոխվել է։ Այս տարվանից սկսված 52000 դրամին զուգահեռ նաև 8000 դրամ կիրառվում է սոցիալական ապահովության փաթեթի կանխարգելիչ բուժհետազոտությունների համար։ Հետազոտությունը ինքը պարտադիր բնույթ է կրում։ Այսինքն, սոցիալական փաթեթի շահառուի, սոցիալական փաթեթի գումարից արդեն այդ 8000 դրամը փոխանցվել է պոլիկլինիկաներին կամ կփոխանցվի, և սոցիալական փաթեթի շահառուն է պարտավոր են ներկայանալ համապատասխան տարածաշրջանի իրենց սպասարկող պոլիկլինիկա, այնտեղ անցնել բժշկական հետազոտություն, համապատասխան տեղեկանքը հետազոտություն անցնելու մասին ներկայացնել բանկ, որպեսզի կարողանան հետագայում օգտագործել սոցիալական փաթեթի ենց լրացուցիչ սահմանաչափ։ Կառավարության որոշումը փոփոխություն ուժի մեջ է մտել այս տարվա հունվարի 1-ից, չնայած որ 2015 թվականը միջանկյալ տարի է համարվում, ինչը նշանակում է, որ գործադիրը հնարավորություն է տվել տարվա կտրվածքով անցնել բուժհետազոտության։ Հրայ Պապոյանը բացատրում է նաև, որ եթե շահառուն ցանկանում է հիմա օգտագործել իր հանգստի և այլ ծառայությունները, ու քանի դեռ չեն անցել պարտադիր բուժհետազոտություն, միայն այս տարվա կտրվածքով վերը նշվածի հետ կապված տեղեկանք ներկայացնելը պարտադիր չէ։ Բայց եթե տեղեկանքը չներկայացնեն, մյուս տարվա սոցիալական փաթեթից չեն կարող օգտվել։ Դրա համար
մենք մշակում ենք որոշակի ժամանակացույց, աշխատում ենք առողջապահության վարչության հետ, աշխատում ենք կրթության, մշակույթի և սպորտի վարչության հետ, փորձում ենք համակարգված մոտեցում ցուցաբերել և բուժ հաստատությունների հետ ենք աշխատում, որ անպայման մարզի սոցիալական փաթեթի բոլոր շահառուները անցնեն կանխարգելիչ բուժ զննությունը։ Անպայման դա մարզպետի կողմից էլ հանձնարարականը այդպես է տրված։ Լեռու մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը տեղեկացրեց, որ սոցպաթեթով նախատեսված պարտադիր բուժզննումը Վանաձորի շահառուները կարող են անցնել թիվ 1, 2, 3 և 5 համաբուժարաններում, մյուս տարածաշրջանների շահառուները տարածաշրջանային համաբուժարաններում, քանի որ դրանք են հիմնականում հագեցած այն բոլոր նյութատեխնիկական և կադրային բազայով, որոնք անհրաժեշտ են սոցիալական փաթեթի ծառայություններն իրականացնելու համար։ Մարզի բուժ ոլորտի գլխավոր պատասխանատուն խոսեց նաև որոշման կարևորության մասին, ընդգծելով, որ ծրագրի նպատակն է կանխարգելել մի շարք հիվանդությունների առաջացումն ու զարգացումը։ Սոցիալական փաթեթի շահառուի պարտադիր կանխարգելիչ բժշկական քննության փաթեթը իր մեջ ներառում է փաթեթ արտահիվանդանության պայմաններում իրականացող հետևյալ բժշկական ծառայությունները։ Ընդհանուր պրակտիկայի բժշկի խորհրդատվություն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից հաստատված կանխարգելիչ ծավալներով։ Դրանք իր մեջ ներառում են զարկերակային ճնշման չափում հիպերտոնիայի վաղ հայտնաբերման նպատակով, կանանց կրծքագեղձի զննում քաղցկեղի վաղ հայտնաբերման նպատակով, ժառանգական անամնեզում գլաուկոմա ունեցող 40 տարեկան և ավելի բարձր տարիքի անձանց տեսողության, սրության և ակնահատակի զննում գլաուկոմայի վաղ հայտնաբերման նպատակով, քաշի խանգարումների վաղ հայտնաբերման և ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելման վաղ հայտնաբերման նպատակով մարմնի զանգվածի ցուցանիշների որոշում, գինեկոլոգի խորհրդատվություն, ուրոլոգի խորհրդատվություն, անհրաժեշտության դեպքում նաև այլնեղ մասնագետների խորհրդատվություն, ըստ բժշկական ցուցումների նաև այլան ընդհանուր հետազոտություն, մեզ ընդհանուր հետազոտություն։ Հնետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությամբ շարունակում են ներկայանալ մարզի առողջապահական հաստատությունները։ Լոռու մարզի գլխավոր բժշկական կենտրոնում ևս հաշվետվության օր էր։ Կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանը խոսեց ոչ միայն կատարած աշխատանքից, նաև քննարկման ներկայացրեց կենտրոնի խնդիրները։ Անահիտ Կարապետյանը ներկայացել հաշվետվությանը։ Տասնյակ բժիշկներ, բժշկական կենտրոնի աշխատակազմի ներկայացուցիչներ, Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը, փող մարզպետը, մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ ներկային այն հաշվետվությանը, որը ամենից առաջ նպատակ ունի վերհանել բուժ հիմնարկի բաց թողումներն ու խնդիրները, ինչպես նաև ներկայացնել կատարած աշխատանքները։ Միջխնդիրներին անդրադառնալ բժշկական կենտրոնի ուրախալի փաստերի մասին է խոսում տնօրենը։ 2014 թվականին Վանաձորի բժշկական կենտրոնում ծնվել է 1559 երեխա, 2013-ից ուսանիշը գերազանցելով 32-ով։ Հաշվետու տարում նաև նորոգման և բարեկարգման աշխատանքներ են իրականացվել։ Դոնոր կազմակերպությունների մարզպետարանի աջակցությամբ ձեռք են բերվել նոր սարքավորումներ։ Բուժհաստատությունը համալրվել է նոր մասնագետներով։ Կենտրոնի բոլոր բաժանմունքների հիվանդների և նրանց ցուցաբերված բուժօգնության մասին գլխավոր բժիշկը ներկայացնում է թվերով։ Մտահոգի ցուցանիշը գրանցվել ուռուցքաբանական բաժանմունքում։ Տարվա ընթացքում ուռուցքով հիվանդների թիվը աճել է 60-ով։ Շտաբ բուժօգնության կանի հեռախոսները ևս չեն լրել գրանցելով կանչերի թվի աճ ոչ ավել, ոչ պակաս հազարով, իսկ ընդամենը 12290 լորեցի զանգարել է շտաբ բուժօգնություն ստանալու նպատակով։ 2014 թվականի հունիսից Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենի պարտականությունները ստանցնեց Վարդան Աբովյանը, վերջինիս խոսքով էլ հենց այդ օրվանից կենտրոնը սկսեց գերակա 4 ուղղություններով աշխատել։ Առաջին աշխատանքի պայմանների բարելավումներ, կադրային ռեսուրսներով հզորացումը, սարքավորումներով հաղյեցումը և կառավարման համակարգի բարեփոխումը։ Վանաձորի բժշկական կենտրոնում աշխատում է 485 մարդ, չնայած բուժհաստատությունը համալրվել է նոր մասնագետներով, բայց այս խնդիրը որոշ առումով դեռևս բաց է մնում։ Բժիշկներն ու բուժքույրերն անցել են վերապատրաստման դասընթացներ ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ Արտերկրում։ Կադրային հարցում էլ անելիքներ կան, ասում է Վարդան Աբովյանը։ Արթուր Նալբանդյանն ամփոփելով բժշկական կենտրոնի աշխատանքների վերաբերյալ ներկայացրած հաշվետությունը նկատեց, որ թեև նախորդ տարում 2013 թվականի համեմատությամբ հիվանդների թիվն ավելացել է շուրջ 500-ով և 2014-ին 32-ով ավելի երեխա է ծնվել, սակայն վճարովի ծառայությունները նվազել են շուրջ 20 միլիոն դրամով, ինչն ըստ նրա անընդունելի ցուցանիշ է։ Վճարովի ծառայությունների նվազումն ինքնին ստիպում է ենթադրություններ անել կոռուպցիոն ռիսկերի առկայության վերաբերյալ, ինչը մեզ համար կրկին անընդունելի է, նաև մտահոգիչ, նշեց մարզպետը։ Եվ քանի որ բուժ հիմնարկներին տրված է լայն հնարավորություններ բարձր ցուցանիշներ գրանցելու համար, ուրեմն պետք է հետևողական լինել, ավելացրեց մարզպետը, քանի որ առողջապահության նախարարության ու նաև Լոռու մարզպետարանի պահանջն է բուժ հիմնարկներից տարեց տարի ավելացնել վճարովի ծառայությունների ցուցանիշը։ Իսկ դա նշանակում է բուժ
սեփական գործընթացում ստվերում շրջանառված փորձագիտական գնահատականներով տասնյակ միլիոնների հասնող գումարները ներգրավել բուժհաստատության ֆինանսական գործունեության մեջ։ Առավել ևս, որ վերջին տարիներին ընդունված կարգի համաձայն բժիշկներն իրենց բուժած հիվանդների կատարած օրինական վճարումներից պատկառելի աշխատավարձեր կարող են ստանալ։ Հաշվետվության առումով գնահատականը բավարար է, բայց իհարկե, ինչպես կատարված աշխատանքները եւ ձեռքբերված հաջողություններն էին շատ, բայց դրա կողքին մենք նաեւ ունեինք բացթողումներ, որոշակի թերություններ եւ իմ կողմից եղավ կոնկրետ հանձնարարական, որպեսզի 2015 թվականին այդ արձանագրված թերությունները եւ բացթողումները անպայման վերացնեն։ Հետո խոսեց նաև գլխավոր սպասումից մարզպետը բուժանձնակազմին տեղեկացրեց, որ Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդաբերական և բաժանմունքի մասնաշենքը, որը կառուցվում է Տաշիշ բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ, շուտով շահագործման կհանձնվի։ Նախորդ տարվանից սկսվել է նաև կենտրոնի հիմնական մասնաշենքի շինարարությունը։ Պետ բյուջեից այդ նպատակով 2014 թվականին հատկացվել է շուրջ 600 միլիոն դրամ։ Այս տարի նախատեսվել է հատկացնել 95 միլիոն դրամ։ Շինարարությունը նախատեսվում է ավարտել 2016 թվականին։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ մեծ հանդիսավորություններով նշվեց Հայոց Բանակի կազմավորման 23-րդ տարեդարձը։ Տոնական բազու միջոցառումներ տեղի ունեցան նաև Լոռու մարզում։ Գուգարած թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տերսեպու հարքեպիսկոպոս Ջուլդյանի օրհնությամբ բարձր հիմքերի վրա է դրված կապո բանակ և եկեղեցի։ Համագործակցությունն ակտիվ է նաև թեմի տարածքում տեղակայված 3-րդ բանակային զորամիավորման հետ, որի վարվակայությունն էին օրերս բանակային զորամիավորմանը կցագրված Տեր Վահան Քահանազարյանի կողմից կազմակերպված ջրոր ներքի արարողությունները բանակային զորամիավորումներում և դրա ենթակա զորամասերից մեկում, որտեղ իր հոգևոր սպասավորությունն է մատուցում Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր սպասավոր Արմեն Սարգսակ Բայազյանը։ Արժանապատիվ Տերհայրը հաճախակի այցելում է զորամիավորման զորամասեր, զրուցում ժամկետային և պայմանագրային զինծառայողների ու սպաների հետ, պարբերաբար կազմակերպում դասեր, ընդհանրական հոգևոր զրույցներ, ծանոթացնում են նրանց եկեղեցու ծեսերին, ավանդույթներին ու վարդապետությանը։ Այս ամենի նպատակն է զինծառայողների մեջ ամրացնել հավատը Աստծո և եկեղեցու նկատմամբ, համախմբել նրանց մեկ ընդհանրական եկեղեցու շուրջ, որի մեջ էլ ամփոփված է մեր հայրենիքի ազգային ուժը, ոգին ու անկախությունը։ Ցավում ենք, որ դեռ մենք զոհեր ենք տալիս, մեր քիչ քանակի մեջ մեր մի հատը մի մեծ բանակ արժի։ Եվ սրանով էլ կոչ եմ անում, որ առավել զորացնեն մայրերն իրեն զավակներին, զորացնելով Աստծո սիրով, Աստծո զորությամբ, որովհետև Աստծո մարդը, Աստծո հանդեպ սերը ցուցադրում է իր հայրենիքի հանդեպ սիրով։ Զինծառայողները մեծ ուրախությամբ են դիմավորում Տեր հորը, տալիս են բազմաթիվ հարցեր, ակտիվորեն մասնակցում քննարկումներին։ Ցանկանում եմ, որ զորքը ավելի հզորանա, ավելի կայունանա, ավելի հզորանա, որպեսզի կարողանանք պայքարել թշնամու դեմ, որում նաև մեծ դերակատարում ունի նաև հոգևոր սնունդը, որի կարիքը իրոք շատ ունի զորքը։ Զինվորների խոսքով ծառայության անցնելուց հետո են հասկացել, թե ինչ պատասխանատվություն և առաքելություն ունեն։ Ասում են, յուրաքանչյուր հայ պատանի պետք է անցնի զինվորական ծառայության, պաշտպանի իր հայրենի հողը պայքարի զավթիչների դեմ։ Հայ զինվորի համար ու յուրաքանչյուր տղամարդու համար կազմավորվելու, ինքնահաստատվելու յուրահատուկ տեղ, փորձություն, միջավայրը յուրաքանչյուրի համար կարևոր ժամանակահատվածը շրջան յուրաքանչյուրին հարկավոր է և պարտադիր այս փորձությունների միջով անցնելն ու միջոց գիտակցել, թե հայրենիքը ինչ է, հասկանալ հայրենիքի և զինված ուժերի նշանակությունը յուրաքանչյուրիս կյանքում։ Ամենակարևորը քաղել բանակից այն լավը, որ բանակը տալիս է մեզ, զինվորներիս։ Մենք գալով բանակ ավելի ենք հասունանում և, ինչպես ասում է ժողովուրդը, տղամարդ դարձած գնում ենք տուն։ Ծառայելը պարտադիր է բոլոր զինվորի համար, որտեղ բանակը սովորեցնում է առաջինը հայեցի լինելը, զինվորի ավելի հզորանում է, ավելի կայունանում է, ավելի բնավորությունն է փոխվում և ավելի կարողանում է կյանքի դժվարությունները հաղթահարել։ Կոչ եմ անում բոլոր ծնողներին, որ անպայման իրենց զավակներին ոգեշնչեն, որ ծառայեն բոլորը։ Բանակն էլ մի մեծ ընտանիք է և որպիսի այստեղ հրամանատարական կազմը և զինծառայողները անմաս են չմնան ասվածահայտնության տոնի խորհրդին, արժանապատիվ քահանան և զորամասի սարկավակը կատարեցին ջրօրհնյաց կարգ, մեկնեցին տոնի խորհուրդը։ Օրհնված ջուրը բաժին հասավ բոլոր զինծառայողներին, նրանք համոզված են, օրհնված ջրի շնորհիվ ծառայությունը ավելի թեթև է անցնելու։ Արմեն Մկրտումյան, Վիկա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։
Հայոց բանակի կազմավորման 23-րդ տարեդարձին նվիրված միջոցառումները մարտում տեղակայված զորամասերում սկսվեց հանդիսավոր շքերթով, շնորհավորանքներով, պարգևատրումներով. Վանաձորի զորամասերից մեկում տոնական շքերթին ու պարգևատրումներին ներկայ են գտնվել նաև Վանաձորի քաղաքապետն ու պաշտոնատարել անձինք. Զորամասի շարահրապարակում զինվորները շարք են կազմում, իսկ հրամանատարական կազմը պատրաստվում է ելույթների։ Պատրաստ է նաև նվագախումն ու բանակի օրվա նվիրված շքահանդեսը մեկնարկում է։ Հայոց օրհներգը հնչելուց հետո բանակի օրվա արթիվ շնորհավորանքներ են հղում զորամասի հրամանատարը, շտաբի պետը, Վանաձորի քաղաքապետը, զորամասին գծված հոգևորականը։ Շնորհավորում եմ բոլորի կորպուսի հրամանատարանությանը, շնորհավորում ցանկանում եմ մեր մարտական պատրաստության 10-18-ով միայն հրաձգարաններում անցկացնենք։ Խաղաղ երկինք եմ ցանկանում բոլորին։ Շնորհավորում եմ։ Սրտած ես մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին։ Ցանկանալով որ այսօր հզորացում, չէ՞ որ բանակի հզորությունն է, գրավականը մեր խաղաղ ու անսասան պետության զարգացման համար։ Թող խաղաղություն տիրի մեր երկրին։ Եվ եթե լինի անգամ պատերազմ, մենք համոզված լինենք, որ հաղթելու ենք, որովհետև Աստված մեր կողմն է։ Խաղաղություն բոլորիս և Աստված բոլորիս պահապան։ Զորամասի հրամանատարի կողմից պարգևատրվում են շուրջ 3 տասնյակ զինծառայողներ, որոնցից շատերը ստացան սերժանտական կոչում, ավագ սպաներն են ստացան շնորհակալագրեր ու խրախուսում։ Զորամասի 3 լավագույն զինվորները ստացան կարճաժամկետ արձակուրդ։ Նվերներ ու պարգևատրումներ սպասվում էր նաև Վանաձորի քաղաքապետի կողմից։ Տոնական պարգևատրումներից հետո զինվորները զորամասի մատուռում կատարեցին նաև մոմավառություն։ Զորամասի հոգևորական բարեշնոր Արմեն Սարգսակյանը նշում է, որ զորամասում նշվում են հոգևորական գրեթե բոլոր տոները, զինվորներն էլ ակտիվ մասնակցություն են ունենում կիրակի օրերին կատարում մոմավառություն։ Ազգային եկեղեցական տոներին որոշ խմբի զինվորներ այցելում են եկեղեցի, մասնակիցն են դառնում, ինչպես թե Սուրբ Սարգսի տոնին, թե Սուրբ Վարդանանց տոնին, սա արդեն նորից ձևավորված ավանդություն է, և ինչպես նաև առաջ ճակատատես եղած նմանատիպ մոմավառություններ են կազմակերպում։ Բանակային առօրյան արդեն սովորական է նորակոչիկների համար, ովքեր ասում են, որ հպարտ են, որ ծառայում են հայրենիքին ու պատրաստ են ամուր պահել հայրենիքի սահմանները։ Երբ հեռուստացույցով հայլուրի ժամանակ մենք տեսնում ենք, որ սահմանում խնդիրներ են առաջացել, մեզանից յուրաքանչյուրն էլ վատ է զգում իրեն և փորձում է ինչով կարողանալ օգնել, սակայն գիտակցում ենք, որ դեռևս մենք պատրաստ չենք և մեզ ժամանակ է հարկավոր, որպեսզի մենք էլ մեր ընկերների կողքին կարողանանք անել։ Նպատակներ ունեմ, ավարտելուց հետո սովորելու եմ։ Շատ սպասելիքները շատ-շատ լավ են, մինչև էլ շատ-շատ լավ տրամադրված եմ։ Շատ տրամադրված եմ, տպավորությունս գերազանց է։ 16 օր արդեն ծառայում եմ, շատ լավ անցնում, բակի կարոտում եմ։ Բանակի օրվան նվիրված տոնական միջոցառումները զինվորների համար շարունակվեցի նաև Վանաձորի մշակույթի տանը կազմակերպված տոնական միջոցառմանը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Երրորդ բանակային կորպուսի զորամասի հրամանատարության կողմից կազմակերպված Հայոց բանակի կազմավորման 23-ամյակի նվիրված միջոցառումը կրում էր բանակ դպրոց եկեղեցի խորագիրը։ Գուգարազգեմի Սուրբ Լիքով Նարեկացի եկեղեցու հանդիսությունների սրահում ներկայ էին կրթական, ռազմական, կառավարական և հոգևորական համակարգերի ներկայացուցիչներ։ Այդ օրը շուրջ 18 զինծառայողներ պարգևատրվել են Քաջարի Մարտիկ արիության համար մեդալներով, բանակի գերազանցիկի և Քաջարի Մարտիկի կրթքանշաններով, գերատեսչական պատվոգրերով։ Այսօրվա կարևորությունը նաև է, որ այսօր մենք ծառայում ենք, աշխատում ենք նաև մեր հայ ազգի համար ենք, անում ենք ամեն ինչը մեր սահմանների համար, որ պինդ պահենք։ Մեր հայրենիքը պետք է անընդհատ պաշտպանել, 100 տարի հետո էլ պաշտպանելու կարիք ունենա, հիմա էլ պաշտպանելու կարիք ունի և անընդհատ պետք է մենք հաջող սերնդին ոգին բարձր պահենք։ Երրորդ բանակային կորպուսի զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ մայոր Արտյոմ Մաթևոսյանը շատ է կարևորում բանակ եկեղեցի դպրոց կապը, որի արդյունքում հաճախակի են կազմակերպվում նմանատիպ միջոցառումներ։ Այսօրվա մեր միջոցառումը հենց այնպես ընտրված չի, որպիսի ավելի ամրապնդվի հայրենասիրական դաստիարակությունը մեր դպրոցներում, մեր մշակույթը, մեր եկեղեցին միշտ գտնվի մեր կողքը, և մենք
մեր սահմանները միասին պահպանենք անսահման վիճակով։ Միջոցառման ընթացքում ցուցադրվեց հայոց ուժը տեսաֆիլմը, իսկ Վանաձորի թիվ 8 հիմնական դպրոցի ռազմագիտության ուսուցիչ Գագիկ Քարհանյանն իր Վանաձորի պատմություն գիրքը նվիրեց 3-րդ բանակային կորպուսի զինծառայողներին եւ գուգարած թեմի առաջնորդին։ Այնուհետև ելույթ ունեցան Գուսան Զաքարյանի թիվ 3 մշակույթի տանսաները։ Զինվորական հագուստով այս հայորդիներն իրենց երկու պարով տոնական տրամադրությամբ լցրեցին դահլիճը։ Արմեն Մկրտումյան, Ստելա Գևորքյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետանի ժամ։ Պատմական հայտնի ճշմարտություն է, ժողովուրդներին անկախությունը ոչ թե տրվում է, այլ այն նվաճում են համաժողովրդական պայքարի նվիրյալ հերոսների արյան գնով։ Այդ համաժողովրդական պայքարի առաջապահն ինքնաբուխ կազմավորված ինքնապաշտպանական կամավորական ջոկատներն էին, հայրենանվեր ու անցնասով ազատամարտիկներով, որոնց շարքերը համալրողներից առաջինն էր նաև Վանաձորի Ավետիք Իսահակյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցի շրջանավարտ Վարդան Ասլոյանը։ Պատահական չէր, որ հունվարի 28-ի հայոց բանակի կազմավորման տարեդարձի նախորդին մանկավարժական խորհուրդը որոշել էր ռազմագիտության դասասենյակն անվանակոչել Վարդան Ասլոյանի անվամբ։ Ներկաները 1 ռոպե լրությամբ հարգեցին Վարդան Ասլոյանի և բոլոր այն նահատակների հիշատակ, ովքեր իրենց կյանքը զոհեցին հայրենիքի համար։ Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանեսյանը պատմեց դրվագներ ընկերոջ մասին և դպրոցին նվիրեց Վարդան Ասլոյանի կտակարանը, որը ողջ պատերազմի ընթացքում եղել է նրա հետ։ Եվ ամեն անգամ հացի նստելուց առաջ հայ մերը կարդալուց հետո նորոգում էինք օգտվել սեղանից։ Նախորդին եւ այսօր բանակյորվան նվիրված միջոցառումներ են տեղի ունեցել նաեւ Վանաձորի կրթական ու մշակութային հաստատություններում։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցած տոնական արարողությանը մասնակցում էին Կայազորի զինվորներ, ծնողներ, վանաձորցիներ։ Միջոցառումը կազմակերպել էին Վանաձորի քաղաքապետարանն ու Կայազորի հրամանատարությունը։ Ես հպարտեմ, որ մեր փոքրիկները, ովքեր որ այդ հանդիպումներն հաճախ գնում են, մեկ-մեկ տեսնում զինվորական հագուստով, մանկական զինվորական գլխարկներով եւ բարձրաձայն ես հայկական բանակի մասին ինչ-որ խոսքեր են ասում եւ դա մեզ համար նշանակում է, մենք հասել ենք ինչ-որ արդյունքի։ Տոնական համերգից բացի կենտրոնի ցուցասրահում բացվել էր նաեւ Անի Ժամհարյանի կերպարվեստի աշխատանքների ցուցահանդեսը։ Մինչ ծառայության անցնելը Անի Ժամհարյանը դասավանդում էր հայ առաքելական եկեղեցու Վանաձորի հայորդյաց տանը։ Երկու զավակների մորը, սակայն, հանգիստ չէր տալիս զինվորական ծառայության անցնելու երազանքը։ Ավարտեց ռազմական ակադեմիան և ծառայության անցավ զինված ուժերում։ Սակայն ծառայության անցնելուց հետո նրան արդեն դադար չտվեց ստեղծագործելու մղումը։ Անի ստեղծագործական թեման հայրենիքն է հոգևոր ու հազարամյա ավանդույթների, ազգային արժեքների համադրմամբ։ Շատ մեծ նպատակ ունեի ու երազանք, որ բացեի հենց բանակի օրվան հետ կապված նվիրված էր բանակին ու 23-ամյակին նվիրեցի։ Կատարումներով հանդես եկան Վանաձորի քաղաքապետարանի կամերային երգչախումբը, հորովել երգի պարի համույթը, մենակատարներ, հանրապետության վաստակավոր արտիստ Ստեփան Դալակյանը, Արմեն Ներսեսյանը, Վանաձորի երգի թատրոնի մենակատարները։ Մեր երիտասարդները, պատանիները պետք է գիտակցեն, գիտնական լինելուց առաջ պետք է լինես զինվոր գիտնական, արեստավոր լինելուց առաջ զինվոր արեստավոր, զինվոր շինական, եթե չեղանք, մենք դատապարտված ենք կործանման։ Անմասն չեն մնացել նաև Վանաձորի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Սուրբ Աստվածածնի թիվ 15 ուսումնական հաստատության ավակումբը հանդիպում ունեցավ սպայական կազմի հետ։ Ընդհանուր առմամբ նման միջոցառում կազմակերպելու նախաձեռնությունը տնօրեն Մարիամ Սաղաթելյանին էր, ում տնօրենության ներքո գործող այս մանկապարտեզում բարձր է դրված մատաղ սերնդի հայրենասիրական դաստիարակությունը։ Միջոցառման համար ձևավորված դահլիճում Հայաստանի Հանրապետության ազգային և Արցախի հերոսների նկարներն էին փակցված։ 15 մեծ անուններ, ովքեր հանրապետությանը մատուցած համազգային նշանակության բացառիկ ծառայությունների համար արժանացել են բարձրագույն կոչման և պարգևատրել շքանշաններով։ Երեխաներն արդեն ոչ միայն գիտեն մեր ազգային 15 հերոսի անունները, այլև ներկայացրեցին, թե ովքեր են նրանք, ինչպես և ինչու են արժանացել ազգային հերոսի կոչման ու ինչ շքանշաններով են պարգևատրել։ Հրաչապապինյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետրանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Հունվարի 29-ին Այրումի գյուղապետարանում կազմակերպվել էր հանրային քննարկում Այրում և Ճոճկան համայնքների շուրջ 40 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողերը արդյունաբերականի փոխելու և Աղթալայ լեռնահարստացման կոմբինատի նոր ոչամբարի համար տարածք հատկացնելու վերաբերյալ։ Լեռնահարստացուցիչ կոմբինատի ներկայիս ոչամբարն արդեն լցվել է և ենթակա է ռեկուլտիվացիայի։ Քննարկմանը ներկա էին Այրումի գյուղապետ Սահակ Նազարյանը, ավականու 3 անդամներ, ԼՀԿ արտաքին կապերի պատասխանատու Գագիկ Շահնազարյանը, համայնքի բնակիչներ, լրագրողներ։
Սակայն քննարկմանը ներկաբնակիչների թիվն այնքան էլ մեծ չէր։ Գյուղապետն ասում է, որ բնակիչները շահագրգռված են նման քննարկումների մասնակցելու և հավելում, որ բյուջեի քննարկմանն անգամ հազիվ են կարողանում այրումցիներին գյուղապետարան բերել։ Հավաքանու անդամ Օլեգ Դուլգարյանն էլ պնդում է, որ այրումցիների մեծ մասն անիրազեկ է, մարդիկ անտեղյակ են շատ խնդիրներից։ Դուլգարյանի կարծիքով Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը պետք է գրավոր ներկայացնի մի ծրագիր, որով կպարտավորվի ոչամբարը շահագործելու դիմաց որոշ ծրագրեր իրականացնելի օգուտ համայնքի։ Բացի այդ, բնապահպանական եզրակացություն պետք է լինի, որով բնակիչները վստահ լինեն, որ իրենց կյանքին ու առողջությանը վտանգ չի սպառնում։ Օլեգ Դուլգարյանը պնդում է, որ առանց գյուղատնտեսական հողերի նշանակությունը փոխելու էլ կարելի է թույլ տալ ԼՀԿ-ին ուսումնասիրություն կատարել։ Միայն ուսումնասիրության համար պետք չէ հողի նշանակություն փոխել այն դեպքում, երբ այդ տարածքում մշակող այգիներ կան։ Այրումի գյուղապետ Սահակ Նազարյանը սակայն պնդում է, որ պետք է փոխել հողերի կարգավիճակը և նոր միայն ուսումնասիրության թույլ տվություն տալ։ Գյուղապետն առաջարկեց նաև ավականու անդամների ու բնակիչների հետ 5 տարվա կտրվածքով ծրագիր մշակել և ներկայացնել ԼՀԿ-ին, նշելով, թե ինչ առաջնահերթ խնդիրներ ունի համայնքը և ինչով կարող է աջակցել ԼՀԿ-ին։ Շահագրգիռ այրումեցիներից մի քանիսն էլ առաջարկեցին նոր քննարկում կազմակերպել, որտեղ ավելի մեծ թվով մարդիկ ներկա կլինեն, մանրամասն կծանոթանան խնդրին ու նոր միայն կտան իրենց համաձայնությունը։ Ինձ համար, այրումեցիներից համար, ինձ համար, որպես համայնքի բնակիչ, այնքան էլ հստակ չէ, պարզ չէ, եթե ես հանդուրժելու եմ այս կոչամբարը, ստեղ նա ինչ անելու հիմ կոչամբարի հետ, այսինքն ինչ անվտանգության նորմեր են ապահովելու, որպեսզի հիմ կոչամբարը փակվի։ Հունվարի 21-ին Թեղուտի մշակույթի պալատում տեղի ունեցավ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման և գործունեության ծրագրի շահառուների ներգրավման պլանով նախատեսված 8-րդ հանդիպումը։ Շահագրգիռ հանրության ներկայացուցիչների հետ հերթական հանդիպման շրջանակներում Թեղուտ փակվազնետիրական ընկերության ներկայացուցիչները ընդհանուր գծերով ներկայացրեցին արտադրական համալիրի շինարարության, շրջակա միջավայրի պահպանության, շահառուների ներգրավման, սոցիալական ծրագրերի իրականացման ու մշակութային արժեքների պահպանության ուղղություններով 2014 թվականին իրականացված և 2015 թվականին նախատեսվող աշխատանքները։ Ընկերության ընդհանուր ծառայությունների վարչության պետ Ռուբեն Պապոյանը ներկայացրեց 2014 թվականի ընթացքում կատարված շինարարական ու մոնտաժային աշխատանքները և 2015 թվականի առաջին երամսյակի ծրագրերը։ 2015 թվականին նախատեսված է Աղթալայում երկաթգծի հարևանությամբ կոնտեյներների բարձման նպատակով կառուցել շինարարական հրապարակ, որտեղից էլ արտադրված խտանյութը կառակվի գործընկերներին։ Ոչ կենցաղային թափոնների համար էլ աղբավայրի շինարարական աշխատանքներ կտարվեն։ 2015 թվականին կշարունակվեն նաև տարածքի բարեկարգման ուղղությամբ տարվող շինարարական աշխատանքները։ Ընկերության բնապահպանական բաժնի պետ Սուրեն Գերիցյանը ներկայացրեց 2014 թվականի ընթացքում շրջակա միջավայրի պահպանության և աշխատանքի անվտանգության ապահովման ուղղությամբ իրականացված և 2015 թվականի առաջին երամսյակում նախատեսվող միջոցառումները։ Մասնավորապես անվտանգ երթևեկությունն ապահովելու նպատակով այս տարի տեղադրվել են ճանապարհային նշաններ։ Թեղուտ և Շնող համայնքների հարակից տարածքներում կատարվել է աղմուկի վիբրացիայի մոնիտորինգ։ Սուրեն Գերիցյանի տեղեկացմամբ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ աղմուկը նորմայի սահմաններում է։ Այնուհետև ներկայացվեցին 2014 թվականին իրականացված սոցիալական ծրագրերը, որոնց մի մասը ֆինանսավորվել են ընկերության կողմից ուղղակիորեն, մյուս մասը Մանեզ բարեգործական հիմնադրամի միջոցով։ Մասնավորապես Շնող համայնքին 2014 թվականի ընթացքում ընկերությունն ուղղակիորեն տրամադրել է շուրջ 245 միլիոն դրամ ֆինանսական ծավալով աջակցություն, որի գերակշիռ մասը կազմում է ամառային արոտավայրեր տանող ճանապարհի շինարարության Շնողի գյուղապետարանի կողմից իրականացվող ծրագրի աշխատանքների ֆինանսավորումը։ Մանեզ հիմնադրամի տնօրեն Ավետ Թամազյանը ներկայացրեց նախորդ տարի Մանեզ հիմնադրամի կողմից իրականացված աշխատանքները։ Այդ թվում գումար է տրամադրվել Շնողի բուժամբուլատորիայի համաշտապօգնության մեքենա ձեռք բերելու նպատակով։ Ընդհանուր առմամբ 2014 թվականի ընթացքում Թեղուտ և Շնող համայնքներին սոցիալական օժանդակության ցուցաբերման նպատակով ընկերությունն ուղղակիորեն ծախսել է շուրջ 254 միլիոն դրամ, իսկ Մանեզ հիմնադրամի միջոցով ևս շուրջ 38 միլիոն դրամ։ Եթերում Մարսպետանի ժամն է։ Տաշիր քաղաքում գործում են 3 նախադպրոցական ուսումնական հաստատություններ։ Արդեն շուրջ 15 տարի Տաշիր քաղաքում ձմռանամիսներին մանկապարտեզները չեն գործում։ Հարկադիր պարապուրտի պատճառը տարիներ շարունակ եղել է մանկապարտեզների ոչ բավարար ջերուցումը։ Այս տարի էլ պատճառը նույնն է։ Տաշիրի մանկապարտեզներից մեկն այսօր էլ ջերուցման խնդիր ունի, սակայն Հարկադիր պարապուրտի մեջ են 2 մանկապարտեզներն էլ։ Քաղաքի համար 1 և համար 4 մանկապարտեզները միավորվել են։ Այստեղ կա ջերուցման լոկալ համակարգ։ Համար 2-րդ մանկապարտեզը ջերուցվում է փայտի վառարաններով։ Մեր ավականու որոշմամբ ելնելով այդ ձմռանամիսներին, ուրեմն, որ դժվարացել է գործունեությունը, ելնելով անհրաժեշտությունից, որ պետք է պահպանվեն երեխայի առողջությունը պահպանել անհրաժեշտությունից, ավականին որոշել է 2015 թվականի հունվարի 1-ից մինչև 2015 թվականի մայիսի 1-ը
ուրեմն դադարեցնել նախադպրոցական ուսումնական հաստատությունների գործունեությունը։ Տաշիրի երկու մանկապարտեզներ հաճախում են շուրջ 230 երեխաներ։ Մանկապարտեզը հասակ երեխաներից շատերի ծնողներն աշխատում են ու 5 ամիս մանկապարտեզների գործունեության դադարումը իհարկե խնդիրներ է առաջացրել շատ ընտանիքներում, սակայն խիստ սառնամանիքների պատճառով մանկապարտեզում հնարավոր չի լինում ապահովել սահմանված ջերմաստիճան։ Աշխատակիցների համար է դժվար, քանի որ երեխան այդ ձմռան ամիսներին հետ է վարժվում մանկապարտեզներից և երբ մնում է տունը, գիտեք երեխաներին արդեն նորից դժվար է իրենց համար էլ, որպեսզի նորից ուրեմն այդ բնականոն իրենց մոտ ընթանա։ Հայարփի Կարապետյանն անգլերենի մասնագետ է, աշխատում է հանրակրթական դպրոցում, ունի 4 տարեկան երեխա, ով արդեն 2 տարի է հաճախում է մանկապարտեզ ու երկրորդ տարին է երիտասարդ ընտանիքը ձմռան շրջանում նման խնդրի հետ է առնչվում։ Այս շրջանում երեխայի խնամքի համար ընտանիքը դիմում է դայակի օգնությանը։ Ձմռան ամիսներին դեկտեմբերի վերջից մինչև մայիս երկրորդ տարին արդեն չի գործում։ Ստիպված ենք դայակ վարձել, այսինքն աշխատավարձի բավականին մի կլորիկ գումար հատկացնում ենք այդ նպատակին։ Կարապետյան ընտանիքի միջոցներով Տաշիրում մանկապարտեզի նոր շենք է կառուցվում։ Հայարփին հույս ունի, որ հաջորդ տարի արդեն իրենց ընտանիքը ստիպված չի լինի դիմել դայակի օգնությանը։ Հույս ունի, որ նոր մանկապարտեզը կգործի կլոր տարին, իսկ մինչ այդ դայակի ծառայությունների համար ընտանեկան բյուջեից կվճարեն մինչև 40,000 դրամ։ Մանկապարտեզի վարձավճարի հետ համեմատությամբ սա բավականին մեծ գումար է, ասում է Հայարփին։ Մանկապարտեզում օրական կտրվածքով վճարում ենք 150 դրամ։ Դա ամսվա կտրվածքով ստացվում էր 3,300-ի կարգի, իսկ այստեղ տասնապատիկ ու մի քիչ ավել ենք վճարելու։ Մանկապարտեզին իհարկե սիմվոլիկ գումար է, գիտեմ, որ հիմնական գումարը վճարում է քաղաքապետարանը, դաստիարակների աշխատավարձը, դայակներին, իսկ այստեղ ամբողջությամբ ծախսում ենք մեր ուսերին։ Հայարփին նշում է, որ կան շատ ծնողներ, որ երեխային իրենց հետ աշխատավայր են տանում։ Իր դեպքում դա անհնար է, քանի որ երեխան փոքր է ու ցերեկային ժամերի նաև քնում է, սակայն նա ստիպված կլինի սպասել մայիսի 1-ին, երբ վերջապես կբացվեն մանկապարտեզները։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։